Այսօրվանից տանից դուրս եկաք, դիմակի հետ անձահաստատող փաստաթուղթն էլ չեք մոռանում։ Բոլոր քաղաքացիների համար կլինի պարտադիր անձահաստատող փաստաթղթի կրումը, խոսքը անձնագրի, ID քարտի կամ վարորդական իրավունքի մասին է։ Բայց ինչու՞, համավարակը կանխելու, թե քաղաքացիներին տուգանելու համար։ Որովհետև շատ դեպքերում, երբ որ դիմակը կրելու կանոնները խախտելու համար վարչական վարույթ սկսելու հարց է առաջանում փողոցում, քանի որ քաղաքացիները չեն ունենում անձահաստատող փաստաթուղթ, պրոցեսի էֆեկտիվությունը լրջորեն տուժում է։ Եթե տանից դուրս անձնագիր չունեք, 10,000 դրամ կդուգանվեք, բայց շատերը տեղյակել չեն, որ նման նոր որոշում կա։ Քանի որ առաջին օրնա կան մարդիկ, որոնք չեն կարող իմանալ անմիջապես, դրանք գոնե 3-4 ժամանակ է պետք, որ հաղորդումից հետո, հայտարարությունից հետո մարդիկ իմանան։ Տեղյակ չէի, ճիշտ ասած, ես ընդհանրապես տելևիզոր աշխատում չնայեմ, որովհետև արդեն զզվում եմ այդ իրանց կորոնավիրուսներից։ Ես պարոն Փաշինյանի խնդրանք ունեմ, որ խնդրում եմ, որ ինքը իր ասածը կատարի։ Այն ժամանակ ասում են ժողովուրդը, բան այդ տուգանվելու ապարատ չի։ Պարոն Փաշինյան, ժողովուրդը տուգանվելու ապարատ չի։ Տուգանքը մի կողմից, անձնագիրը կորցնելու վախն էլ մյուս կողմից։ Տիկին Սուսաննան բախվում է անընդհատ հետևերցնի անձնագիրը։ Ասենք կորցրել եմ անձնագիրը, փող պետք է վճարեմ, որպես տուժ, որ ինքը ինձի անձնագիր տա, այդ ամենակարևորս։ Քաղաքացիների մի մասը հասկանում է, դիմակը կորոնավիրուսից պաշտպանվելու համար է, իսկ անձնագիրը ինչի պետք է պարտադիր վերցնեն։ Հասկանալի է, դիմակը շատ կարևոր է, բայց անձնագիրը ինչ, ինչի համար, իմաստը ո՞րն է։ Ինչից պետք է զգա էֆեկտիվա, չեմ, չգիտեմ։ Բայց մտածում են, այսպես երևի ոստիկանների գործը կհեշտանա։ Եթե անձ ներկայանա որպես պողոս, բայց ինքը կարապետն է, արդյոք դա ճիշտ է։ Անձահաստատող փաստաթուղթ, շատ ճիշտ է, շատ ճիշտ որոշումը։ Ուրիշներին գնում էին, ուրիշի անունն ազգանուն էին ասում, ներեցը, կարող է ձեր հասցեով գար տուգանքը։ Տուգանվել, իհարկե, ոչ մեկը չի ուզում, կենթարկվեն կարգին։ Պարտադիրա գիտեմ, պասպրցել հետ սա ամեն ինչ պատրաստ է ես, էլի։ Անձնագիրը պարտադիր կրելու հետ քաղաքում կատակնել է պարտադիր դառնում, իսկ մահվան կամ ամուսնության վկայական պետք չի։ Արմենուհի Հովսեփյան, Հովհաննես Իշխանյան, Հայլուր։